ազատել եմ աշխատանքից բոլոր այն պաշտպանության նախարարության համակարգում գտնվող ծնողներին, ովքեր ունեն զավակներ այլ երկրի քաղաքացի։ Իհարկե, անմեղության կախավարկածը հաշվի առնելով ես չեմ կարող դա տարածել նաև հիվանդություն ունեցողների նկատմամբ, բայց ամեն դեպքում կասկածի որդը շարունակում է ինձ ներսից կեղեքել և ճնշել, որպեսզի ես նրանց նկատմամբ նույնպես ուշադիր լինեմ։ Սա ի գիտություն մեր շատ սիրելի պաշտպանության նախարարության աշխատակիցներին, ովքեր ունեն զավակներ, ոչ իրենց կամքով, գուցե անառողջ են, առողջություն բոլորին, բայց նաև կա որոշակի սեգմենտ, որ վստահ եմ, որ իրական հիվանդության հետ ոչ մի աղերս չունի։ Սա հանրային պրոբլեմ է, սա իմ պրոբլեմը չի։ Սա ձեր պրոբլեմն է, զանգվածային լրատվության հարգելի մասնակիցներ և լրատվամիջոցներ։ Խնդրում եմ, այս հարցում մեզ օգնեք։ Ձեր ուշադրությունը հիմնականում սևեռված է այլ ուղղությամբ, բայց ես կհորդորեմ, որ սա համարեք ազգային անվտանգության խնդիր և սրա նկատմամբ ունեցեք հետևողականություն և իմացեք, որ այս հարցում ես ձեր ամենամտերիմ դաշնակիցն եմ, եթե անգամ ամենաընդդիմադիր լրատվամիջոցի մասին է խոսքը։